Asun kör kebeni de min şeralım var. Kırıvı bazalım ancak masa sarkalım. İstakı. Վերիշեն համայնքի բնակիչ 62-ամյա Սերո Ժամիրումյանը պատմում է, թե ինչպես են իրեն մի խումբ անձինք ծեծի ենթարկել Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանի ցուցումով։ 62-ամյա Սերո Ժամիրումյանը Գորիսի տարածաշրջանի Վերիշեն համայնքի հին եկեղեցու հարևանությամբ է ապրում։ Ինչպես ինքն է պատմում, հաճախ է այնտեղ գնում, երբեմն եկեղեցու տարածքն է մաքրում։ Այդ օրը իր և հարևանների ոչխարները մտել են եկեղեցու բակ։ Սերյոժան պատմում է, որ ծխախոտը ձեռքին գնացել է դեպի եկեղեցի, ոչխարներին տարածքից դուրս բերելու համար։ Հանդիպել է Տեր Մակար Վարդապետ Հակոբյանին, վերջինս էլ տեսնելով, որ Սերյոժան ծխախոտը ձեռքին է մտել եկեղեցու տարածք, հորդորել է դեն նետել այն։ Ես ինչի՞ չնաճուր ինք տերը հայրա իդեմ ինչ։ Կասմա ես ավ քեզ չուշկը, դա ես եմ գյուղապետի զանգեմ, ես ես եմ քեզ եմ գյուղապետի թել, ես գիտեի տեր հայրն ասուս շուշկն է, բայց ես եմ դյուղոս եմ ինձ ասուս պապյուս ուտեքիս։ Սերյո Ժամիրումյանի խոսքերով, քանի որ հայր Սուրբը քաղաքացիական հագուստով է եղել, իր հետ կոշտ խոսելու համար բարկացել է։ Միմյանց հասեի վիրավորական խոսքեր ու հայհոյանքներ են հնչել։ Վեճից հետո հայր Սուրբը հեռացել է, քիչ հետո վերադարձել 3 հոգու հետ։ Գյուղամիջում փնտրել են նրան և ծեծի ենթարկել։ Կռիվը հեռվից նկատել է տարեց մարդու որդին, պայմանագրային զինծառայող է, մոտեցել է, տեսել, որ հորն են ծեծում, միջամտել է, հետո գյուղացիներն են խառնվել։ Տեսնելով, որ իրավիճակը կարող է թեժանալ, հայր Սուրբն իր խմբի հետ հեռացել է, պատմում է Սերյոժան։ Տես դա մու մաշինա մի 5-6 եկել, հարձակվեց է, դուր հայս կտաս։ Իրանա սև մաշին էր, իմպարտի մաշին, բայց տանք ժիգուլավի, սպիտակավորն ու ժիգուլի էր ինչ էր։ Հաջորդ օրը Տեր Մակար Վարդապետ Հակոբյանն այցելել է Միրումյանների տուն և հաշտության առաջարկ արել։ Հավական տեր հայր է, գիտացել է, որ եկել է պետ շրոն, այլ ասում, դու տեր հայր ես, դա մարդ պիրս, մարդի թակեր, երկուներով ոսոխոծեց եկսյորը, Թեև դեպքից որոշ ժամանակ է անցել, սակայն մինչ օրս ընտանիքի անդամները չեն համակերպվում կատարվածի հետ։ Սերյոժայի որդիները վրդովված են, կինը ևս։ Ես էլ մի անհավատալի, մի անհասկանալի բան, որ մարդը անհանրապես ամբողջ գյուղում կարաքարտնել, այնքան շատ բարեհոգի, բարեհամբույր, ժողովրդական մարդ է, որ ասեմ, մի ուրիշ Սերյոժան լրիվ կասել, այդ մարդը ինչ մարդ է։ Մի մրճում եմ դաժ որ ասեմ, կողտվար։ Զարմացա, ես եմ դեմերս վազելով հասած սա, այն ինչ Սերյոժան վիճակ ունի, լրիվ արյուն բան դեմքին։ Ռիտա Միրումյանը պատմում է, որ գյուղում ամուսնուն որպես համեստ մարդ գիտեն, հիմա ամոթալի իրավիճակում են, ասում է, խայտառակ պատմության մեջ ենք, ով է տեսել 62 տարեկան մարդուն հայր Սուրբը ծեծել տա։ Գյուղից ասել, որ ես ինչ ներկայանար ես ով եմ, ինչ եմ, այդ մարդ կիմանան, ոչ թե շքախում կան չես, այդ մեծ 60 տարեկան տղամարդուն ծեծես, դա գյուղից չի, տեր հայր իր անվայրը տրանք։ Թե ինչպես է ստացվել, որ Սերո Ժամիրումյանին հենց հայր Սուրբի ցուցումով են ծեծել, փորձեցինք պարզել հենց թեմի առաջնորդից։ Գիտեք ինչ եղավ, ես որ գնացի այնտեղ եկեղեցի, տեսա եկեղեցու մեջ ոչխար են պահում, նկարներ ունա, ոչխարները եկեղեցու մեջ տվյալ մարդը պահում է, երբ որ դուրս եկավ, ասեցի հայրիկ ջան, սա ո՞ն ոչխարներն է, ծեց իմ, ասին, բայց հայրիկ ջան, չի կարելի եկեղեցու մեջ ոչխար պահել, լավ հայհոյանք ստացան։ Ուրեմն կողքից լսում եմ մարդիկ, որ հայում ասեմ, բայց ինչու ես հայում, լավ եմ անում, գլուխը տնդած գնում է։ Միջև ասել եմ են պահին, ճահել տղեք, մի քանի հոգի, հարվածել եմ, ասել եմ բաժանել եմ չեմ թողել, մի այն խարշուկ չեմ, բավոս թե ինքը սխալ բան անում, եկեղեցու մեջ ոչխարը պահում, մեր սրբությունը ոտնատակ տալիս, դու չես թողնում, ասնեմ չէ, բան չի, լուծված բանա, իրանք իրար հետ հաշտվել են, հաշտեցրել են, բարիժացրել են, իրար հետ ցեղան են նստել, իրար հետ կարծում եմ, որ այդ ընտանիքից բողոք չի, դա էլ է սարկած բան։ Վերջին շրջանում Գորիսում լուրջ դժգոհությունների տեղիք է տալիս հոգևորականների պահվածքը, քահանային, ով կապանում է ապրում հիմնականում կիրակի օրերին, կարելի է տեսնել պատարակների ժամանակ։ Եկեղեցու անդամները ցավով են նշում, որ բազմաթիվ գորիսեցիներ եկեղեցի են մտնում, մոմ վառում դուրս գալիս, քահանան նրանց չի հանդիպում, չի զրուցում եկեղեցի այցելողների հետ։ Դուք եթե նկատեք, գալիս մոմ են վառում, գնում են։ Եթե մարդ գալիս է մոմ ա վառում եկեղեցում, ուրեմն միանշանակ հավատք ունի, ինչ-որ մի բանի հավատում ա չէ։ Եթե դուք նայեք, հետևեք, այսպես ա խցիկը մի ասեք մի ամբողջով, կնկատեք, թե ինչքան գորիսեցի ա գալիս եկեղեցի։
Ես չեմ կարծում, որ դա անհավատ լինելով մարդ կգա մոմ վառելու։ Ուղարկի խնդիրը այլը, խնդիրը նրանում է, որ այդ էկողներին պետք է պահենք եկեղեցում։ Այս աղանդավորները ընկնում են տնարտում, տունարտում, դուր արդուր ծեծում են, հա մարդկանց հետ խոսում են, եթե 10-ից կամ 20-ից մեկին էլ փորձում են ներգրավեն, քաշեն իրանց այդ ոչ արդար գործի մեջ, դա արդեն իրանց համար մեծ քայլ են համարում։ Իսկ մենք այսօր ստեղ եկեղեցում այդ մարդիկ իրապես հավատացյալները, որոնք որ գալիս են, եթե մենք իրանց հետ խոսենք, լինի համայնք, համայնքային կյանք չկա։ Ժամերգություններ չեն արվում Գորիսում։ Չէ։ Նախկինում արվում էին։ Նախկինում արվում էին, եղել է հիմա։ Վերջին ամիսներին Գորիսում հոգևոր կյանքի ակտիվացման նպատակով միջոցառումներ չեն կազմակերպվում։ Թե ինչու եկեղեցական տոներից, ծեսերից բացի այլ հանդիպումներ, միջոցառումներ չեն նախաձեռնվում, Գորիսի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Ահարոն Քահանամելքումյանն առաջարկում է մոռանալ անցյալի բաց թողումները, մեկ ամիս հետո անդրադառնալ իրենց գործունեությանը։ Ես խնդրում եմ ձեզ մի ամիս հետո եկեք։ Ձեր հարցի պատասխանը գոնենակ մեկ ամիս հետո։ Հիմա ես չեմ կարա տամ դրա պատասխանը։ Բայց մեկ ամիս հետո դուք այդ 8 ամսի մասին կմոռանաք։ Հոգևորականը իր վարքով կարող է հասարակությանը մոտեցնել կամ ընդհակառակը վանել եկեղեցուց։ Ուստի ոչ հարիր պահվածքով նա վարկաբեկում է հայ առաքելական եկեղեցին։ Մոռացության է մատնվում հայ առաքելական եկեղեցու և արժանահիշատակ հայ հոգևորականների ավանդը բոլոր ժամանակներում իրականացվող հայապահպանության գործում։ Թեև մեղադրանքների արդյունքում տուժում է եկեղեցու համբավը, սակայն եթե կարգազանց եկեղեցականը շարունակի մնալ եկեղեցական ասպարեզում, ուր կգնա եկեղեցին, եթե ոչ կհավիժում։